Մերի Հակոբյանը։ Չլսեցի, կներեք։ Այո։ Ես նախ ասեմ, որ ընդհանուր առմամբ ուսուցիչների եւ մասնագետների համար բուժզննությունների ծավալը փոփոխման հիմա շրջափուլում է։ Մենք կառավարության ուրեմն որոշման նախագիծը արդեն առաջիկայում կուղարկենք կառավարություն, այստեղ որոշակի փոփոխություններ ենք իրականացնում, թե ինչ հետազոտություններ պիտի անցնեն։ Բացի դրանից սահմանում ենք, որ ապահովագրության կամ այլ դեպքերում ստացած նախորդիվ տվյալները, որոնք որ տվյալ հիվանդության համար ակտուալ են, կարիքը չլինի նորից գնալ հանձնելու, որ ուղղակի սանգրքույկում նշում անելու համար, այլ այդ տվյալները եւս արդեն կարողանանք ներառել այդ սանգրքույկների մեջ, հաջորդը թվայնացումն է սանգրքույկների, որ այդ ինֆորմացիան եւս ավտոմատ արմեդում կուտակված առողջական տվյալներից գեներացվի սանգրքույկի մեջ։ Այստեղ սա ենք փոփոխություններ անում, երևի մեկ ամսվա ընթացքում կառավարության որոշում ուժի մեջ կմտնի եւ կկարողանան արդեն մեր մասնագետները նոր ձևաչափով ստանալ։ Բայց ընդհանուր առմամբ տեսեք, սանիտարական գրքույկի համար անհրաժեշտ ծավալը եւ մասնագիտական գործունեություն իրականացնելու համար պարտադիր հետազոտությունները դրանք ապահովագրական փաթեթի մեջ չեն մտնում, դրանք անձը իր կողմից պետք է իրականացնի։ Այստեղ ֆլուորոգրաֆիան դուրս է եկել եւ դա էլ ուզում եմ նշել։ Ինչ վերաբերվում է Ստամբուլի մայցին, այո, ես մեկնելու եմ Ստամբուլ ԱՀԿ-ի կողմից ուրեմն ռեգիոնալ ժողովի, որը կազմակերպվում է Ստամբուլում, այն վերաբերելու է երկրաշարժերի եւ ընդհանուր առմամբ արտակարգ իրավիճակներում առողջապահական համակարգերի փոխգործունեության եւ նաեւ էմերջենսի թիմերի աշխատանքի մասով մասնագիտական նախարարական համաժողով է, որին ես եւս մասնակցելու եմ։ Այս մասով ես ասեմ, որ մենք գտնվում ենք մեր Հայաստանի ուրեմն արտակարգ իրավիճակների արձագանքման բժշկական թիմերի գնահատման փուլում եւ առաջիկայում հենց ԱՀԿ-ի կողմից հավաստագիր կստանանք բարեհաջող անցնելով գնահատման փուլը եւ Հայաստանը կունենա նման բարձր սերտիֆիկատ ունեցող թիմեր եւ անհրաժեշտության դեպքում դրանք պատրաստ են սպասարկելու թե Հայաստանի եւ թե նաեւ այլ երկրներում արտակարգ իրավիճակների ժամանակ սա շատ կարեւոր ձեռքբերում է տևել 3 տարի մինչեւ մենք այս ամբողջ աշխատանքները արել ենք։ Ժողովը ԱՀԿ-ի կողմից է, հրավերը ԱՀԿ-ի կողմից է։ Ընդհանրապես ԱՀԿ-ի կողմից կազմակերպվող հանդիպումներում, նախարարական հանդիպումներում լինում են երկկողմ հանդիպումներ, այո, եւ այնտեղ այն նախարարները, ովքեր կլինեն մեր ռեգիոնից, իհարկե կլինեն նաեւ երկկողմ հանդիպումներ։ Այս պահին դեռ հաստատված օրակարգ չունենք։ Շնորհակալություն Շանթիլի Տիկնան։ Նախարար